Սամբիստի ուշանդի ուզանաշուլի սպեցիալ ուրգանց խադաբաց արձրլպս, Եվրոպիս խուտրզիս ադամսոպլիոս էրդրզիս, չեմպիոնի խելիսուպլբաս պոլիտիկ ուրդևնաշի ադանաշավուլպս. Եվրոպիս չեմպիոննը ձմոպոյբուլի գամարջոբի շեմներ էրդրիորադատ մի իղո։ Սպորձմենի ամբովսրոմ թում միստույս չարիցխոլի թանխեբիտ ինտերեստեմ են դա էս պոլիտիկ ուրը նիշնիվ դեղնը արարիս, բաշին խելի սուպլ Ամ պարձ պոնդի կարտոց գամբող մավորամատի գանցխադաբիտ պոնդի մսկավուս էրջերը տախմարելաս պերոդուլը դուծև սպորձպեն էպստակ ուլդուրիս մուշակեպս։ Ես տանխա գայիցա սպորտուլի սակմիանովիսադա Հատգար պոնդի կարտուս մխրիդան ես տանխա չեմտույս ծլեպիս մանդիլզ է գացեղուլի էրդերթի մորիգի դախմարեբա իղո, դա առապ իրուելի շեմտխովա։ Պոնդի կարտու որիատա շույդի ծլիդան խովոլթի ուրատ միրիցխավս աթասխութաս լարս։ Դա ասետ դախմարեբա սազուղադոյ Չույն առազրս արու աղթենտ դաղոպաս, չույնի բենեպիցի արեպիս իմիս դա միխերի թու ին ռապոլդիկ որի ձալիս մխարդաճերիը, դա թու ին մեզ այնտերեսև, իմասաց վիտպերով մարդվելի պարտիիս խարդաճերեպից հավլած հիղեբ են դախմարեպաս չույնի պոնդիդան, դղեմդ է, դա չույն ամդախմարեպիս շետ պետ արգանգի խորձելև է, դա առսցարազորս արշել ծգիտաղթը։